առաջև ծնկի եմ եկել, ներում եմ հայցում մեղքերի սամար։ Ծերանում ենք ու գիտակցում, որ աշխարհ էլ չեն գալ, որ աշխարհն այս անիրավ էլ մերը չի լինելու, և մի օր էլ այն կլինի վերջինը, ու նրան էլ չենք տեսնի, կկարոտենք ու կդխրենք, դա է ներկան աշխարհի։ Կհեռանանք մենք գլխի կոր, ոչ մի բան չտանելով, ինչի համար տարապել ենք ու պայքարել մեծ սիրով։ Խելքի եկեք, ապաշխարեք, որ չդառնաք խաղալիք, չար աշխարհի նենք ձեռքերը ձեզ չդարձնեն դասալիք։ Կամ եք, որ իր ողջ կյանքում պայքարել է մեզ համար, տարապել է կյանքը տվել անկատար մարդկանց համար։ Դա Հիսուսն է մեր երկնային, նա է վեմը փրկության, ու հաստատելու է գահը աշխարհի խաղաղության։ Ծերանում ենք ու գիտակցում, որ աշխարհ էլ չեն գալ, որ աշխարհն այս անիրավ էլ մերը չի լինելու։